Մեծ արկոպարոն նախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, ես ուզում եմ անդրադառնալ այն հարցին, թե որն է այն դրդապատճառը, որով հնչում են առարկություններ միջազգային քրեական դատարանին Հայաստանի անդամակցության առնչությամբ, ոչ թե մակերեսային առարկությունները, որոնք հրապարակվել են ընդդիմության հայտարարությունում, այլ խորքային, և դրա պատճառը հայ հեղափոխական դաշնակցությունն է կամ դաշնակցական մտածելակերպը։ Ինչու, որովհետև դատարանների անդամները լինում են պետությունները, իսկ չպետությունները, ասենք մի 23 տարի տարբեր կառավարությունների առջև ցույցեր են անում ցեղասպանությունների եւ այլ ոչրագործությունների ճանաչման պահանջներով։ Միջազգային քրեական դատարանը ցեղասպանության հանցագործությունը, մարդկության դեմ հանցագործությունները եւ պատերազմական հանցագործությունները քննող դատարան է։ Հենց այս պատճառով միջազգային քրեական դատարանը հայ հեղափոխական դաշնակցության հայ դատի գրասենյակների մրցակիցն է։ Որովհետև հարց է ծագում, եթե Հայաստանը ինքը հավաքագրի ապացույցներ որպես պետություն եւ դիմի դատարան, ինչով է զբաղվելու հայ դատը։ Հայ դատը հայ ժողովրդի ողբերգությունների վրա հիմնված մի ամբողջ ինդուստրիա է կառուցել եւ ամեն կերպ դիմադրում է այդ ողբերգությունների փակ շղթայից դուրս գալու Հայաստանի փորձերին։ Ինչու դիմել դատարան, եթե կարելի է հանգանակություններ հավաքել, լոբինգով զբաղվել, ցույցեր կազմակերպել այլ երկրների կառավարությունների դիմաց։ Գրեթե ամբողջ աշխարհը ճանաչել է հայոց ցեղասպանությունը։ Հռոմի ստատուտի վավերացումից հետո Հայաստանի Հանրապետությունը կզբաղվի մեր պատմության այս դառը ժամանակահատվածում տեղի ունեցողին միջազգային իրավական գնահատականների հասնելով։ Այդ դեպքում ինչպես է հայ դատը կատարելու իր կանոնադրական նպատակները, իրեն հրճակելու որպես հայության հավաքական տեսակետի կրող, հայության ազգային իրավունքների իրագործող։ Ինչպես է հայ դատը պնդելու, որ Հայաստանի Հանրապետությունը լավը չէ, տկար է, լավը ինքն է, որ տեղավորվելով հայ համայնքներ ունեցող օտար երկրների ներքին ընտրությունների կոնյուկտուրայում պիտի մրցակցի Հայաստանի Հանրապետության հետ եւ ձգտի անկախ, միացյալ եւ հավերժական Հայաստանի, հնդացս փորձելով քանդել այս Հայաստանի Հանրապետությունը։ Ավարտում եմ, պարոն նախագահ, ահա այստեղ է թաքնված միջազգային քրեական դատարանին Հայաստանի միանալու դեմ դիմադրության խորքային դրդապատճառը։ Քանդվում է Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականությունը հայ դատականության փոխարինելու տասնամյակների պրակտիկան։ Շատ ուրախ եմ, որ վավերացնելու ենք Հռոմի ստատուտը։ Շնորհակալ եմ։